Ստարնյուզն ինչպես միշտ ամփոփում է շաբաթը։ Ստարնյուզն արդեն տեղեկացրել է, որ փետրվարի 29-ին ավտովթարը տեղի ունեցել դերասանուհի Լիկա Սալմանյանի մասնակցությամբ։ Դերասանուհին Instagram-յան ստորի է հրապարակել, որում նշել է, որ իր հետ ամեն բան լավ է։ Նա եւս մեկ անգամ շեշտել է, որ գողի հատվածում ստացած վնասվածքից բացի այլ վնասվածք չի ստացել։ Նա նաև կրկին նշել է, որ իր մեքենայում երեխա չի եղել։ Դանդաղ վարեք եւ մի վտանգեք ձեր ու ուրիշների կյանքերը, ամփոփել է Լիկան։ Հիշեցնենք, որ Արշակունյաց Պողոտայում տեղի ունեցած վթարից հետո Լիկան Սթարնյուզին բացառիկ մանրամասներ էր ներկայացրել։ Ավտովթարը տեղի ունեցել ոչ իմ մեղավորությամբ, անցորդին զիջելու համար կանգնել էի անցումի մոտ, մեկ այլ մեքենան եկել ու հարվածել է մեքենայիս, մեր մեքենան հարվածից մի քանի մետր այն կողմ է գնացել, ասել էր Լիկան։ Լիկան նաև հավելել էր, որ մյուս մեքենայի վարորդը և մեքենայում գտնվող երեխան հոսպիտալացվել են։Այսօր փետրվարի 20-ին ավտովթարը տեղի ունեցել Երևանում։ Երկու մեքենաներ Արշակունյաց Պողոտայում բախվել են, որոնցից մեկի վարորդը դերասանուհի Լիկա Սալմանյանն է։ Սթարնյուզը զրուցել է դերասանուհու հետ, վերջինս մանրամասներ է ներկայացրել։ Ավտովթարը տեղի է ունեցել ոչ իմ մեղավորությամբ, անցորդին զիջելու համար կանգնել էի անցումի մոտ, մեկ այլ մեքենա եկել և հարվածել է մեքենայիս, մեր մեքենան հարվածից մի քանի մետր այն կողմ է գնացել, ասաց Լիկան։ Նա նաև նշեց, որ արդեն տանն է, իր հետ ամեն բան լավ է, սակայն գլխի հատվածում հարված է ստացել։ Լիկան նաև հավելեց, որ մյուս մեքենայի վարորդը և մեքենայում գտնվող երեխան հոսպիտալացվել են։ Սթարնյուզն առողջություն է մաղթում դերասանուհուն և ներկայացնում վթարի վայրում արված լուսանկարներից մի քանիսը։Շաբաթվա ամենակննարկված իրադարձություններից մեկն էլ երգչուհի Օկսի Ավդալյանի մասնակցությունն էր ԱԼՄ հեռուստաընկերության երաժշտական հաղորդմանը։ Երգչուհին դրա շրջանակներում նույնիսկ ադամանդ էր դարձել։Тесты плачет.
Պարզվում է, որ ԱԼՄ-ում փայլել էր նաև դերասան երգիչ Գոռ Եփրեմյանը։ Գոռ Եփրեմյանը հայկական շոու-բիզնեսի ամենապահանջված արտիստներից է։ Նա տարիներ առաջ տեղափոխվեց Ամերիկա Միացյալ Նահանգներ ու այնտեղ եւ նկարահանվում է հեռուստասերիալում եւ շարունակում է իր երգչի մասնագիտությունը։ Ձեզանից քչերը գիտեն, որ Գոռ Եփրեմյանն իր առաջին քայլերը արել է ԱԼՄ հեռուստաընկերությունում։ Փոքրիկ երգիչը այնտեղ էլ աչքի ընկել իր լավ երգելով։ Star News-ը ձեզ է ներկայացնում արխիվային հոլովակ Գոռի մասնակցությամբ եւ մի քանի այլ լուսանկար։ Վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխված դիմահարդար Դիանա Տոնոյանը, ով դերասան Բեն Ավետիսյանի կինն է, ցույց է տվել ամուսնու նոր մեքենան։ Դրանից Դիանան գրել է. «Շնորհավոր սերս, անփորձանք քշես»։ Թերևս Դիանան աչքի է ընկել ցուցամոլությամբ։ Հավելենք, որ ինչպես հաճախ է լինում, Բենը նախքան մեկնելը պնդում էր, որ մի քանի ամիս անց վերադառնալու է։ Սակայն դերասանը ոչ միայն չվերադարձավ, այլև ամիսներ անց այնտեղ տեղափոխվեց նաև կինը։ Բեն Ավետիսյանը ամիսներ առաջ առաջարկ ստացավ նկարահանվելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում նկարահանվող հեռուստասերիալներից մեկում և մեկնեց։ Շատ չանցած նրա կինը Դիանա Տոնոյանը նույնպես մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ ամուսնու մոտ։ Դիանան բավական ակտիվ հրապարակումներ է անում Instagram-յան էջում, ցույց տալով իրենց առօրյան։ Երեք դերասանի կինը խաղատնից հոլովակ է հրապարակել, ցույց տալով իր ուրախությունն ու հաղթած գումարը։ Ձեզ ենք ներկայացնում նրա Instagram-յան հրապարակումներից մի քանիսը։ Arın bir anlamına bakıyorum.
Այսօր էլի։ Այս շաբաթ շքեղ մեքենայ նաև նվեր ստացել Տաթևիկ Ադումյանը։ Սթարնյուզն արդեն տեղեկացրել է, որ օրերս դերասանուհի Տաթևիկ Ադումյանը նշել է իր 30-ամյակը։ Նա այդ առիթով լուսանկարեր հրապարակել, որին կից գրել էր հետևյալը. Ես ընդամենը 18 տարեկան եմ, ով 12 տարվա կյանքի փորձ ունի, եւ այդ փորձի շնորհիվ մի բանում հաստատ համոզվել եմ. կարևորը կյանքում եղած տարիները չեն, այլ տարիներում եղած կյանքը։ Տաթևիկը ծննդյան օրը նշել էր ընկերների ու ընտանիքի անդամների հետ։ Երեկոյի ավարտին նրա ամուսինն իրեն անակնկալ էր արել, շքեղ մեքենա նվիրելով։ Սթարնյուզը մաղթում է ձեզ հիանալի հանգստյան օրեր և առաջարկում ենք գալիք շաբաթը հետևել աստղային նորություններին հենց մեր շնորհիվ։Տաթևիկ Ադումյանը այսօր նշում է ծննդյան 30-ամյակը։ Դերասանուհին այսօր Instagram-յան էջում լուսանկար է հրապարակել և դրանքից գրառում արել. Ես ընդամենը 18 տարեկան եմ, ով 12 տարվա կյանքի փորձ ունի, և այդ փորձի շնորհիվ մի բանում հաստատ համոզվել եմ. Կարևորը կյանքում եղած տարիները չեն, այլ տարիներում եղած կյանքը։ Happy birthday to me. Ահա այսպես է ինքն իրեն շնորհավորել Տաթևիկը։ Սթարնյուզը նույնպես շնորհավորում է դերասանուհուն և ներկայացնում նրա մի քանի այլ լուսանկար։
Ինչպես Թարնյուզն արդեն տեղեկացրել է, 3 փետրվարի 23-ին Տաթևիկ Ադումյանը նշում էր ծննդյան 30-ամյակը. Շքեղ զգեստ, գեղեցիկ երեկույթ, թանկարժեք նվեր ու ամենամտերիմ ընկերների ներկայություն. Ահա ինչպես է անցել 3-վա օրը, իսկ բոլոր բացառիկ կադրերը, իհարկե, Սթարնյուզը ձեզ է ներկայացնում.